Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը հրավիրվել է մասնակցելու այս նոյեմբերին Պորտուգալիայի մայրաքաղաք Լիսաբոնում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասաց Հարավային Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ռոբերտ Սիմոնսը։ Վերջինիս խոսքով Հայաստանը հրավիրվել է գագաթնաժողովին, որովհետև Երևանը տպավորիչ մասնակցություն է ցուցաբերում Աֆղանստանում ՆԱՏՕ-ի խաղաղապահ առաքելությանը։ Այդ գագաթնաժողովում մենք հավանության ենք արժանացնելու Հյուսիսատլանտյան դաշինքի ռազմավարական նոր հայեցակարգը, և այդ հավաքի ընթացքում մենք հետաքրքրված կլինենք լսել մեր գործընկերների տեսակետները ոչ միայն Աֆղանստանում ընթացող խաղաղապահ առաքելության վերաբերյալ, այլև այդ նոր հաստատվելիք ռազմավարական հայեցակարգի ու թե ինչպես է նշված հայեցակարգը նկարագրում ՆԱՏՕ-ի համագործակցությունը Հայաստանի նման երկրների հետ։ Մենք ընդունում ենք այն փաստը, որ Հայաստանը հանդիսանում է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ և դաշինքի մեջ է Ռուսաստանի ու կազմակերպության այլ երկրների հետ, որն իր մեջ ներառում է ձեր տարածքում ռուսական ռազմակայանի ներկայությունը, որը մենք երբեք չենք քննադատել։ Միևնույն ժամանակ Հայաստանի կառավարությունը հավասարապես ասել է, որ շահագրգռված է ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների զարգացմանը, անդրադառնալով Հայաստանում ռուսաստանյան ռազմակայանի ներկայությունը երկարաձգող վերջերս կնքված համաձայնությանը, նշեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչը։